3 տարի առաջ եղել է այնպես, որ նաև ժամանակավոր պաշտոնակատար եղել է նույն անձը, հա, այսինքն պրակտիկան ըստ էության ձևավորված, հա, այսինքն պրակտիկան ըստ էության ձևավորված է։ Եվ այն ժամանակ, այո, ոչ ոք այդ հարցը չբարձրացնեց, միգուցե քաղաքական միջավայրը այնպիսիներ, որ չեղավ, բայց ես կխուսափեմ, որ չէ, հետո չէ, Նիկոլ Փաշինյանը ընտրվեց, հետո հրաժարական տվեց, հիշում եք, լուծարման գործընթացը, այո, նույն ձևով տեղի ունեցավ, այսինքն պրակտիկա ունենք, որ դա տեղի է ունեցել, մշակույթը ցավոք սրտի այդ ճանապարհով է սարկացել, որը կարծում եմ իմ տեսական գիտելիքների մակարդակով կարող եմ ասել, որ սխալ է, բայց ունենք այն, ինչ որ ունենք, եւ հիմա սա դարձնել նոր քննարկման առարկա, նոր, այսպես ասած, քաղաքական միջավայրը ծանրաբեռնենք այս քննարկումներով, կարծում եմ սխալ կլինի, թեև որ զուտ մասնակիտորեն ասեմ, օրենքի ոգուց բխում է, որ դա սխալ պրակտիկա է։ Ուշադրավ է, որ Նիկոլ Փաշինյանն ինքը 2018-ի ապրիլին եւ տեսագրությունը պնդում էր, որ չի կարող ժամանակավոր պաշտոնակատար վարչապետի լինել։ Ես հիշում եմ, այդպիսի հայտարարություն արվել էր, եթե չեմ սխալվում, նաեւ այս վերջերս 3 ու այսօր արդեն համացանցում կա այդ տեսագրությունը իր հայտարարության, հա, հիշում եմ։ Բայց ելի եմ կրկնում, նույն մարդը մի քանի ամիս հետո այդ պրակտիկան գործնականում կիրառեց եւ կարծես թե բոլորը քաղաքական դաշտում համաձայն էին այդ պրակտիկայի հետ, որովհետեւ հակառակ խոսք չհնչեց։ Հիմա իհարկե նորից եթե վերադառնանք մասնագիտական քննարկմանը, ելի կարող եմ ասել, զուտ տեսական վերլուծության եւ մեկնաբանության արդյունքում օրենքի տրամաբանությունը պահանջում է, որ նույն անձը չլինի, բայց քանի որ տեսեք, օրենքում այդպես խիստ գրված չէ, այսինքն ոնց է որոշվում, որ այդպես է, ինչ կարգավորումներ են ժամանակավորում, դա միայն մեկնաբանություն է եւ օրենքի կամ հոդվացի ովանդակությունը բացահայտելու, այսպես ասած, ջանք, ով ոնց ուզում մեկնաբանում է բնականաբար, բայց եթե զուտ մասնագիտականով ենք բխեցնում, մասնագիտականը պահանջում է, որ եթե անձը հրաժարական է տալիս, նշանակում է այդ անձը չպետք է այդ նույն գործառույթները կատարի, ինչ որ մինչև հրաժարական տալու ժամանակ կատարում էր, հրաժարական տալու իմաստը հենց դրանում է կայանում։ Բայց դա չի ենթադրում, պարոն Սիմոնյան, եթե օրինակ այդպես վարձնենք, օրինակ որ չպետք է մնաժողը, դա այսինքն դրանից չի բխում նաև, որ ամբողջ կառավարություն կազմը այդ դեպքում նույն տրամաբանությամբ չի կարող մնաժողը։ Կարելի է այդ տրամաբանությունը կիրառել, բայց այստեղ արդեն իրավական անվտանգության հարց է առաջանում, հա, տեսեք, նույն մեր սահմանադրական դատանը, եթե հանկարծ ինչ-որ օրենք հակասահմանադրական է ճանաչում, իրավական անվտանգությունից ելնելով ասում է, թող այս օրենքը կիրառվի, մինչև որ նոր օրենք կընդունվի, հա, այս իրավական անվտանգության գաղափարը կա, եւ հետեւաբար եթե դուք մի ամբողջ ինստիտուտ, այսպես ասած, ասում եք, դադարում եք գոյություն ունենալ, դա իրավական անվտանգության կարող է խնդիր առաջացնել, բայց մեկ անձի պարագայում դա անհրաժեշտ է, որովհետեւ ազգային ժողովի լուծարումը կախված է վարչապետի հրաժարականից, հա, դրա համար այստեղ հենց այդ ինստիտուտի դերն է ընդգծվում, եւ տրամաբանությունը ելի եմ կրկնում նաեւ, որ հրաժարականի ինստիտուտն է ենթադրում, եթե մի անձը հրաժարվեց, ապա դա նա պետք է դադարի նույն ֆունկցիան կատարելուց, ինչ որ մինչեւ դա է կատարում, բայց ելի ես հիմա որ խոսում եմ, վախենում եմ, որ դուք ամբողջ լրատվամիջոցը այս նույն քննարկումը բացեք ու մեր ժողովուրդ հիմա էլ զբաղվի այս հարցի քննարկումով, մինչդեռ մենք առավել կարևոր հարցեր ունենք, արագ ընտրություններ կազմակերպենք ու փակենք այս քաղաքական ամոթալի հուլը, հա, մեր պատմության։ Թե ու չեմ հիշում, երկշաբաթյա էր, 3-ին ու 10-ին։ Դե 3-ին մենք ունենք լիագումարնիստ արդեն, ենթադրում եմ արտահերտ եւ լիագումարում է հնարավոր եւ հատուկ նիստ կարելի է անել։ Երեք Էդմոն Մարուկյանը հայտարարեց, որ դուք տեխնատու չեք առաջադրելու որոշ քննադատություններ, երեկվանից կան հավանաբար դուք էլեկտրոնոդ, որ եթե չառաջադրեն, ուրեմն ընդդիմություն չէ, իրական ընդդիմություն չէ, դուք ինչպես եք վերաբերվում քննադատություններին։ Ժողովուրդ ջան, մի օր մենք որպես հասարակություն պետք է քաղաքակիրթ մշակույթ մեզանում ձևավորենք եւ այսպես վերջնագրերով մեկս մյուսի հետ չխոսենք, ասել ենք, որ մենք ուզում ենք լուծարվի այս ազգային ժողովը, որ նոր ընտրություններ կազմակերպի, եթե անգամ ինչ-որ մեկս առաջադրենք տեխնաց ընտրողը, իմ քայլն է, չէ, ասել է, չի ընտրելու, հետեւաբար այդ ի՞նչ ձևականություն է, մի հատ առաջադրենք ինչա, թե որոշ հակադիր բևեռում գտնվող քաղաքական ուժեր ասում են անպայման առաջադրեք, այդպես հակառակ, այսպես վերջնագրերով խոսալը քաղաքական մշակույթին նպաստավոր չէ, ասել ենք, որ պետք է այս քաղաքական շրջափուլը ավարտենք, այդ ավարտը հնարավոր է բացառապես ազգային ժողովի
լուծարման եւ նոր ընտրությունների միջոցով ինչ է պետք անել դրա համար, դրա համար առաջ թե որ չընտրվի վարչապետ։ Հետեւաբար առաջադրելու իմաստը ինչու՞ եք անում, եթե մեր նպատակը վարչապետ չընտրվելն է եւ լուծարելը ազգային ժողովի։ Դա քաղաքական մանիպուլյացիա է, կարծում եմ մեր գործընկերները շատ լավ դա գիտեն, պարզապես քաղաքական դաշտ այսպես լցնելու համար, իրենց ընդգծելու համար դա եւս մեկ անգամ բարձրաձայնում։ Արմեն Սիմոնյան, Լուսավոր Հայաստանում հստակ է մասնակցելու եք ընտրություններին միայն ձեր քաղաքական ուժով, թե դաշինքների հնարավոր տարբերակը քննարկի եւ վարչապետի կամ ցուցակի առաջին համարը ցուցակից նորություն չկա։ Մենք բոլորս էլ դեռևս չենք որոշել ով է մասնակցում ընտրություններին, ով չի մասնակցում, ինչ դասավորվածությամբ են մասնակցում, երբ որ կլինի համագումարը, ես կուսակցական չեմ, պարզապես կուսակցությունը համագումար պետք է կազմակերպի, համագումարի արդյունքում պետք է հաստատի է ցուցակը եւ այլ եւ այլ։ Դա երբ որ լինի, բոլորը տեղյակ կլինեք ու կարող եք հրապարակել։ Դեռևս օրը չկա, բայց ես անպայման տեղյակ կպահեմ։ Ձեր աչքատան առայժմ միայնակ ենք եւ չեմ կարծում, որ հետագայում դաշինքի հարց կառաջանա, որովհետեւ այդ գաղափարը գերիշխում է մենակ հանդես գալ։ Շնորհակալ եմ։